Բարև բոլորին, կրկին մենք հանդիպեցինք, ինչի համար շատ ուրախ եմ։ Այսօր պատրաստելու եմ հերթական ճաշատեսակը, որը Բերթավանում տատիկներն են շատ պատրաստում, սակայն երիտասարդների ճաշացանկում չգիտես ինչու չկա, չնայած այն շատ առողջարար է։ Խոսքը հոնի ապուրի մասին է, կամ ինչպես մենք ենք ասում, ֆոնի փշեջուր։ Հոնի ապուրի պատրաստման մի քանի տարբերակ կա, այսօր ես պատրաստելու եմ մայրիկի պահածոյացրած հոնով, որը հոնը եւ ջուրը միասին եռացված եւ պահածոյացված վիճակն է, սակայն կարող եք պատրաստել նաեւ հոնի չրով կամ հոնի կոմպոտի մեջի հատիկներով։ Իսկ հիմա ներկայացնեմ, թե ինչ է մեզ անհրաժեշտ հոնի ապուր ստանալու համար։ Մեզ անհրաժեշտ է հոն, մայնացված տարբերակը, կամ կարող եք օգտագործել կոմպոտը, կամ եթե ունեք չիր, չրի տարբերակը այն խաշելով, սակայն ես այսօր չիր չեմ օգտագործի, կօգտագործեմ հոնի պահածոն, որը պետք է կորիզներից ազատենք։ Մեզ անհրաժեշտ է ձետ և սող, սոխարած ստանալու համար, ալյուր, որը պետք է մի քիչ լցնենք, որպեսզի դառնա մածուցիկ զանգված, և հոնի կոմպոտի հյութ եմ վերցրել, բայց կարող եք օգտագործել նաև ջուր։ Վերջում համեմելու ենք աղով և մի փոքր ուրցով։ Այժմ սկսենք մեր առաջին գործողությունը, պետք է հոնը ազատենք կորիզներից, ինչի համար այն պետք է լցնենք ցածկետ կարայի մեջ, և մի փոքր սեղմելով հանենք կորիզները։ Դուք երևի լսեցիք, որ հոնին ասեցի ֆոն, դա մեր բարբարի մի մասն է, քանի որ մեր բարբարում հոն ֆոն, հող ֆող, հոգի ֆոքի, նկատելի է, որ հ տառը փոփոխության է ենթարկված և դարձել է ֆ, ուստի մենք անվանում ենք ֆոն, ինչը շատ հարազատ է մեզ համար ֆ օգտագործելը։ Եվ այսպես ֆոնը տեղափոխեցի ցանցկեն տարայի մեջ, որից հետո արդեն կորիզներն ենք ազատում։ Նշեմ, որ եթե դուք օգտագործեք հոնի չիր, այն պետք է խաշեք ու նոր կորիզներից ազատեք, որովհետև պարզ է, հոնի չիրը շատ դժվարությամբ կազատվի կորիզներից։ Արևն է լավ կամար, կամար, զուլոն կապեց ոսկե քյամար, ես կերքեմ քեզի համար, հավար զուլո, մատավ զուլո, հավար զուլո, զուլո, մատավ զուլո ջան, հավար զուլո, զուլո, մատավ զուլո ջան։ Հոնի խյուսը արդեն պատրաստ է, իսկ այժմ անցնենք թանձրուկի պատրաստմանը։ Մեր հիմնական բաղադրիչները արդեն պատրաստ են, հոնի խյուսը, սոխը արդեն կտրատած և թանձրուկը, որը չպետք է լինի 100 գրամից ավել, իսկ հիմա տեղափոխվենք կազաջախի մոտ։ Հավար զուլո զուլո մատա զուլո ջան։
դուանքու գաս հուլա հուլա գնեմ անվես բամբակեք հուլա Արդեն պատրաստ է մեր տնական անուշագույր հոնի ապուրը, հենց նոր մայրիկս ինձ հուշեց, որ այն տնական ասպիրին է համարվում և այս օրերին մեզ խիստ անհրաժեշտ է օգտագործել այն, ուստի դուք էլ փորձեք և համոզվեք ինքներդ, դե ինչ, բարի ախորժակ և եղեք առողջ! Havar zulo zulo, matah zulo can.